Նախ ես շնորհակալ եմ այն մարդկանցից, ովքեր որ ինձ անձնականով գրում են ու ասում են, որ ես ուշադրություն չդարձնեմ TikTok-ում ավել պակաս կոմենտ գրողներին։ Տեսեք, տղեկ ջան, ես իմ առաջ խնդիր եմ դրել իմ երկիրը պատշաճ ձևով ներկայացնելու մեր երկիր եկած հյուրերի մոտ։ Այդ մեկ։ Երկրորդը, ես իմ առաջ խնդիր եմ դրել, որպեսզի ես ծառայություն մատուցեմ ստեղ Հայաստանում ապրող մեր ժողովրդին, ով օգտվում է բիզնես տարիֆից, այսինքն այն ծառայությունը մատուցեմ, որը որ համապատասխանա բիզնես տարիֆին։ Եթե տեղը հարմար է, ես իջնում եմ, դուռը բացում եմ, սրանից հետո էլի եմ բացելու, եթե տեղը հարմար լինի։ Ու այդ նույն ծառայությունը մատուցելու եմ ամենաբարձր մակարդակով, որպեսզի ստեղի ապրող մարդիկ էլ, մեր երկիր եկող հյուրերն էլ տեսնեն, որ մեր երկիրը զարգանում է օրեցօր, ոչ թե մնացել է նույն տեղում։ Ես այդպես բաների մասին եմ մտածում, ոչ թե մտածում եմ, թե TikTok-ում ով ինձ ինչ-որ մի երկու վատ կոմենտ կգրի։ Այսօր այսքանը, բոլորին լավ երեկո եմ մաղթում։